Արցախը որևէ այլ ազգի վրա հարձակման որևէ միտում չի ունեցել, ոչ էլ պլաններ, բայց ունի բանակ, որը պաշտպանության բանակ է, եւ կա հարձակում, կա պաշտպանություն, կա հակահարձակում։ Ես հիմա որոշակի տեղեկատվության խնդիր եմ տեսնում, եւ այդ խնդիրը, երբ որ փոխանակվի, միգուցե ավելին կարող ենք խոսել։ Հիմա այս պահին բաներ կա, որ ռազմական դրությունից ելնելով չեմ կարող ասել մեկ, բաներ կա, որ պետք է իմանամ, որ նոր վելույցեն, որ նոր հետևություններ անեմ, բայց է շատ կարևոր էր ու ճիշտ էր այժմ խմբերի այցը Արցախ, տեղում իրավիճակին ներկա լինելու, ծանոթ լինելու, նաև այնտեղից մեր գործընկերներին Եվրոպայում տեղեկացնելու, թե ինչա կատարվում։ Մենք երեկվա մոնիտորինգի նիստին ես կապվել եմ բունկերից, եւ դա կարծում եմ մեծ ազդեցություն է թողել մեր գործընկերների վրա։ Այո։ Չեմ կարող մեկնաբանել ռազմական դրությունից ելնելով։ Կամ արտակոչ, ուրեմն պետք է արվի։ Պաշտոնական տեղեկություններ, օրինակ երեք Արցախի բանակը որոշակի հայտարարություններ արել է դրա հետ կապված, կարելի է դրանից հետևություններ անել։ Բայց չեմ կարծում, որ Ադրբեջանի տարածած տեղեկատվությունը պետք է մեզ համար հիմք ծառայի։ Այնտեղ գնում է շատ մեծ ռազմական քարոշչություն, ապա տեղեկատվություն, փորձելով ազդել մեր բնակության վրա, մարդկանց տարբեր տեղեկություններ տարածելով, ադրբեջանական բազմաթիվ օգտատերեր կան, մեր պաշտոնական էջերի տակ գրավուներ կան, ունեք իմեջը ունի 10 ադմինիստրատոր, 10 հոգով չեն հասցնում փակել, այդքան շատ մեծ գրոհ, տեղեկատվական պատերազմ, պետք է նաև այդ ֆրոնտում մենք գրոհ տանք ու տալիս ենք։ Պարոն Մարուկյան, դուք ռազմական դրության հայտարարման օրը ասում էիք, որ այս պատերազմը պետք է մի օր դադարել ու հերիք է մեր անդամ 30 տարի արտակամ լինել։ Այո։ Նախ վարձ չզգաք հարցի համար խնդրում, սա հանրության տրամադրություններ է ձեզ։ Ոչ մի հարցից վարձ չեմ պատասխանում։ Ձեր ազգակիցների, ձեր եղբայր կամ ամենամոտ մարդկանց հետ որևէ մեկը կամավորակրվել է թե ոչ, եւ արդյոք դուք որպես քաղաքական գործիչ, որպես իրավաբան համարում եք, որ այս ընթացքում արդեն պատերազմական դրության վերջ կտաստված վերջին օրերին այս փուլում ինքը ոչ թե կոնֆլիկտը, ոչ թե ռազմական, այլ կոնֆլիկտը քաղաքական է, համարում եք, որ այս կոնֆլիկտը հնարավոր է ռազմաճակատում լուծել վերջնականապես։ Ուրեմն խոսքը գնում է մեր վրա ագրեսիայի մասին, որ մեր վրա տեղի ունեցել հարցակում, ռազմական ագրեսիա, որին պետքա մենք պատասխան տանք։
Եվ այդ պատասխանը պետք է լինի հուշքում։ Եվ մենք չենք կարող որևէ բան զիջել։ Իսկ դրա մասին ենք ասում։ Եվ վերջին հաշվով նրա մասին, որ մենք առնակամ ենք լինում շուրջ 30 տարի։ Եվ այս խնդիրը պետք է լուծել, եւ բնականաբար լուծել իշխան հայ ժողովրդի։ Ինչ վերաբերվում է, եթե քո վրա հարցակվեր ենք, ռազմական ճակատում լուծես։ Մինչ այդ մենք ուզում ենք լուծենք բանակցային սեղանի վրա, չէ՞։ Բանակցային սեղանը փակվեց, եկավ հարցակում մեր վրա։ Այսօրվա դրությամբ այդ հարցը լուծումա մարտադաշտում։ Այդ ձևով ձևակերպում։ Հենց կդադարի հետ կգա բանակցային սեղանը, էլի բանակցային սեղանում պետք է լուծել եւ այս թեման փակել մեր ազգի համար, որովհետեւ ես կարծում եմ մենք հարցը կարող հարցակվել։ Չկա հարց, որ չի կարող փակվել։ Գիտեք, ֆրանսիացիներն ու գերմանացիները իրար մի շարք պատերազմներ, ասենք, կոտորել են ուղղակի։ Եթե դուք Ստրասբուրգի պատմության մեջ խորանաք, այդ տարածքը, Էլզասը քանի անգամ է Ֆրանսիայից Գերմանիային անցել, հիմա եթե իրանց այն ժամանակ ասեի հնարավոր է, որ մի օր խաղաղություն լինի, ոչ ոք չի կարող։ Չկա լուծելի հարց։ Դա բոլոր հարցերը լուծելու են կլուծվեն։